Mr. Line, Hamov Jur, Pat Makan Ahpuritz. Հանկարծ մարդու, ես այսօր պատահականի ձայնագրությունը վերցնեմ, կարող նենց մոնտաժանը, որ մենք համայն երկու ժողովի դարձով մոնտաժանը, մեկ ընդհատ ունենք կազմակերպել, ասենք այս արևան, ասենք այդ մոնտաժը ասպորքով պաստարվել, որ այդ ունենք հողետ ամբրատրված, որ անսուկյատրելի ապացուցիք. Բայց ես չեմ հասկանում դատարան ինձ համար, որ 22 ամիսա համարով են անդհատ պահամարից դարնագրությունը, որ մենք չի տալիս, չգիտեմ ինչն է պատճառը. Ընդեն նշում եմ, որ Պարսկաստանում ես ձեր պատկալվում եմ, եթե իմ մասին ախոսքի ես Պարսկաստանում չեմ։ Նշում եմ, որ դեպք եղել այդ ամիս առաջ ձայնագրությունը ոնց հասկանում եմ ապրիլ ամսին աեղել, այսինքն այդ ժամանակ արդեն ես 7 ամիս ձեր պատկալվեց, չէր կար այդ ամիս առաջ դեպքը։ Ընդհանրապես այնտեղ ասում եմ ծուրը դեպք ուտա, դրա ինձ ապրիլ, եթե ինչ-որ մի գործի վերաբերելի դիպուշ կան չկա, ես չեմ հասկանում, այսինքն դա ինչ կապ ունես ամենը, այսինքն ես քրեական։